հնդկական ժողովրդական հեքիաթներ Ոսկե Արնետը Սրիթարը մոր հետ ապրում էր մի փոքրիկ քաղաքում Դեռ երեխա ժամանակ նա զրկվել էր հորից եւ մայրը գիշեր ցերեկ աշխատում էր վաստակելու օրվա ապրուստը Չնայած դժվարություններին մայրը Սրիթարին կարդալ գրել ինչպես նաեւ գումարում ու հանում սովորեցրեց Փոքրիկ տղան շատ ընդունակ էր, հետաքրքրությամբ սովորում էր ամեն ինչ ու երբ մեծացավ, խելացի և ուշիմ տղա դարձավ։ Նրանց քաղաքում մի հարուստ աշխարհ էր ապրում, նա աղքատներին պարտքով փող էր տալիս։ Մի օր Սրիթարն ասեց մորը. «Մայրիկ, թույլ դուր աշխարհից պարտք վերցնեմ և իմ սեփական գործը բացեմ»։ Ես ամեն ինչ կանեմ, որ նրա փողը շուտ վերադարձնեմ։ Սկզբում մայրը տատանվեց, տղայի համարձակությունը վախեցնում էր նրան։ Իսկ եթե ի վիճակի չլինեն պարտքը վերադարձնել, նրանց փողը հազիվ իրենց էր բավականացնում, բայց տեսնելով որդու վճռականությունը համաձայնեց։ Սրիթարը գնաց Վաշխառուի մոտ, նա տեղ հասավ այն պահին, երբ Վաշխառուն անգթորեն կշտաբում էր իր մի պարտապանին։ «Նորից եկար»՝ գոչում էր նա։ «Ինչքան պիտի քեզ փող պարտքտամ։ Իսկ երբ ես վճարելու նախքին պարտքերդ, մինչև հիմա միայն վերցրել ես, հա վերցնել գիտես։ Հաստատ դու հիմար ես, թե չէ ինչու մինչև հիմա հաջողություն չես ունենում»։ Ապա մատնացույց արեց անկյունում ընկած Սատկած Արնետն ու ասաց. «Տեսնում ես ես Արնետը։ Խելոք մարդը դա պարտք վերցնելով էլ կարող է հարստանալ»։ «Ճշմարիտ է»՝ մտածեց Սրիթարը, որը հեռվից դիտում էր այդ ամենը։ Նա առաջ եկավ և պոչից բռնած բարձրացնելով Սատկած Արնետին ասաց. «Դու մի անգամ այն ճիշտ ասացիր, խնդրում եմ, պարտք տուր ինձ ես Արնետը»։ Նրանց շուրջը հավաքված մարդիկ սրտանց ծիծաղեցին Սրիթարի խոսքերի վրա, բայց տղան բանի տեղ չդրեց նրանց։ Իսկ Վաշխառուն թեպետ անակնկալի եկավ, բայց չկարողացավ մերժել, որովհետև դա կնշանակեր խոսքի տերը չլինել։ Վերջապես մտածեց նա, ինչ էր կորցնելու մի Արնետ տալով։ Սրիթարը վերցրեց Արնետը և ուղիղ գնաց շուկա։ Նա գիտեր, որ հարուստ վաճառականներից մեկը մի մեծ կատու ուներ։ «Տերին», ասաց Սրիթարը, «մի համեղ Արնետ եմ բերել քո կատվի համար, ահա տես, վճարիր ինչքան կամենաս»։ Վաճառականը աչքերին չհավատալով մեկ Արնետին էր նայում, մեկ տղային։ Հետո բարձր քրքջաց, որովհետև իր ամբողջ կյանքում դեռ երբեք Արնետ չէր գնել, այն էլ Սատկած։ Բայց չուզեց հուսախապանել այդքան ազնիվ ու լուրջ մի երիտասարդի։ Նա գնեց Արնետն ու փոխարենը, Սրիթարի գրպանը լիքը պիստակ լցրեց։ Տղան շնորհակալություն հայտնեց վաճառականին ու գնաց տուն։ Նա խնդրեց մորը, որ պիստակը աղով բովի։ Ապա վերցնելով բոված պիստակն ու մի կուժլիք սառը ջուր, գնաց մերձակա անտառը։ Նստեց մի ծառի ստերում և սպասեց անցորդներին։ Նրա համբերությունը լիուլի վարձատրվեց։ Մթնշաղին նա տեսավ անտառից տուն վերադարձող մի խումբ փայտահատների, փայտի ծանր կապուկները գլխներին դրած։ Նրանք հոգնած էին, ծարավ ու քաղցած։ Տեսնելով Սրիթարին, նրանք անհամբերությամբ պիստակ գնեցին ու սառը ջրով հագեցրին իրենց ծարավը։ «Իսկ ինչ տվեցին փոխարենը»՝ «Յուրաքանչյուրը մի կտոր փայտ»։ Սրիթարի ուրախությանը չափ չկար, նա տուն տարավ մի կապուկ փայտը և հաջորդ օրը վաճառեց շուկայում։ Ստացած փողով նա նորից պիստակ գնեց և գնաց անտառ վաճառելու։ Այս անգամ իհարկե նա ավելի շատ պիստակ վաճառեց և ավելի շատ փայտ ստացավ փոխարենը։ Մի օր էլ հանկարծակի
հորդ անձրև տեղաց, որը տևեց 3 օր, եւ վարելապայտի արժեքը բարձրացավ։ Վաճառելով փայտահատներից ստացած ամբողջ փայտը, Սրիթարը փայտանյութի իր սեփական փոքրիկ խանութը բացեց։ Սրիթարի փայտահատ ընկերները չմոռացան նրան եւ միշտ սոճու լավ փայտ էին բերում, իհարկե մատչելի գնով։ Նա այլևս կարիք չուներ պիստակ տանելու անտառ, որովհետև փող շատ ուներ։ Եվ ահա մի գեղեցիկ օր Սրիթարը գնաց ոսկերչի մոտ եւ խնդրեց ոսկուց մի արնետ ձուլել։ Ապա նա ոսկե արնետը վերցրեց եւ գնաց վաշխառուի մոտ ու ասաց. «Բարի պարոն, ես եկել եմ վճարելու պարտքս, ահա վերցրու»։ Վաշխառուն աչքերին չհավատաց, նա զարմանքից քար կտրեց, որովհետև վաղուց մոռացել էր սատկած արնետի պարտքը։ «Որդիս», ասաց նա հուզմունքից դողացող ձայնով, «դու իրոք որ արժանավոր մարդ ես»։ Վաշխառուն իր գեղեցիկ դստերը կնության տվեց Սրիթարին ու ճոխ արսանի քարեց։